Իշխող կուսակցությունը փորձում է նոր կադրեր ասպարեզ բերել։ Միևնույն ժամանակ վախսորտում, որ դուրս չմնա սեփական խաղից։ Չի բացառվում, որ Կարեն Կարապետյանի ձեռքում քարտ բլանշ կա սեփական հայեցողությամբ կաբինետ ձևավորել, բայց չի բացառվում, որ միայն հանրապետականների ցուցակից։ Կգնա արդյոք հանրապետական կուսակցությունը խորհրդարանական ընտրությունների նոր վարչապետի դեմքով։ Ինչ պետք է հասցնի անել Կարեն Կարապետյանը հանրության մեջ գոյացած սոցիալական դժգոհության ալիքը մեղմելու համար և ի վերջո ինչ խոստում կա կարճաժամկետ կառավարության ղեկավարի պաշտոնը ստանձնելու դիմաց։ Խարմուղեղով հաղորդաշարի մեր այսօրվա հյուրը քաղաքագետ Հրազդան Մատյան։ Ողջույն հարգելի ռադիո լսողներ, նաև ռադիո դիտողներ, լրատվական ռադիոյի եթերում Թարմուղեղով հաղորդաշարն է տաղավարում ձեզ համար աշխատի Աննա Դանիելյանը։ Այսօր մենք տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ Հրազդան Մադոյանին։ Բարև ձեզ, պարոն Մադոյան։ Աստծո բարեն։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Մադոյան, կառավարության կազմի փոփոխության շուրջ քննարկումները դեռ շարունակվում են։ Բոլորս փորձում ենք հասկանալ, ինչու ազգային ժողովի ընտրություններից 7 ամիս առաջ պետք է կառավարության կազմը փոխվեր։ Բացի այն, որ կան քաղաքական ու աշխարհակաղաքական շեշտադրումներ, հնարավոր համարում եք արդյոք, որ սոցիալական պատճառաբանությունն էլ կարող էր պատճառ հանդիսանալ, որպեսզի կառավարություն փոխվի, այսինքն նախշության մեջ այնքան շատ է այս սոցիալական դժգոհության մթնոլորտը, որ փորձեց իշխանությունը ինչ-որ մի կերպ փոփոխություն իրականացնել, որպեսզի այդ լարված մթնոլորտը փոքրինչ հանգստացնի։ Երևի հիմնական պատճառը հենց դա էր, որտեղ աշխարհակաղաքական եւ քաղաքական բաները վաղուց է կային և ոչ մեկը ծոծրակը չէր քորում, որպեսզի կառավարության կազմը կամ երկրի քաղաքականությունը համապատասխանեցներ այդ մարտահրավերներ։ Արդյոք կհանգստացնի այս փոփոխությունը հանրությանը, թե ոչ։ Չեմ կարծում, որ հանգստացնի, որովհետև ամենայն հավանականությամբ երևի 95-ից 195-ի հավանականությամբ ընտրություններից հետո այս կառավարությունը նորից է փոխվելու։ Բնականաբար մի կողմից որովհետև ընտրություն է, երկրորդ պարագայում որովհետև վարչապետ ուզում է դառնալ ներկայիս նախագահ։ Իսկ դա քաղցր պաշտոն։ Պարոն Մադյան, արդյոք ձեր ասածից կարելի է ենթադրել, որ 17 թվականի խորհրդարանական ընտրություններին իշխանությունները չեն որոշել գնալ Կարապետյանի դեմքով։ Չեն բացառվում նաև քաղաքագիտական դիտարկումներ կան, որ ինչու՞ չէ, Կարապետյանը հնարավոր թեկնածու է վարչապետի։ Թեկնածու կարող է լինել, բայց ընտրվել, նշանակվել ավել, չէ, ընտրվել դժվար է։ Միայն զուտները համար, որ… Հա, որպեսի մի քանի թեկնածու լինի, որպեսի պատրանք կստեղծվի, որ դեմոկրատական երկիրը 4 թեկնածու կար, 4 ամենաարժան։ Ընդհանուր առմամբ այս փոփոխությունը ինչպես է գնահատում։ Ոչ մի կերպ։ Ոչ մի բան չի տալ, ցավոք սրտի։ Իմ կարծիքով, իհարկե, աստվածա Կարապետյանը հասցեն այս մի քանի ամսվա ընթացքում ինչ-որ բան անել, բայց ես չեմ կարծում, որովհետև ներկա համակարգը շատ է կարծրացած, համակարգի անդամները շատ են իրար հետ կապված, բացի դրանից շատ հզոր գործոն այդ խնամի ծանոթ բարեկամի գործոնը։ Դուք ուշադրություն դարձեք, բոլոր պաշտոնավորների երեխաները, զավակները նույնպես պաշտոնների են, և զարմանալի բան պարզվեց, բոլորի երեխաները տաղանդավոր անձինք են, որոնց տեղը մենք մինչև հիմա չգիտեինք, դե ով կթողնի, որ իր զավակը գործազուրկ դառնա։ Բայց ընդհանուր այս փոփոխությունները հաշվի առնելով, չենք կարող ասել, որ հանրապետական կուսակցությունը փորձում է և երիտասարդացնել իր թիմը և նաև նոր կադրեր բերել։ Գիտեք ինչ, ես ճիշտ ասած, երիտասարդացնելը ինչ-որտեղ գուցե փորձի, բայց նրանց մեջ մի ուրիշ վախ էլ կա, որ այդ երիտասարդները հանգած կարող եղել գծերներից առնել, այսինքն դուրս մղեն հներին, իսկ մեծերը չեն ուզում խաղից դուրս գալ, հասկանում եք, նրանք ուզում են շարունակել մնալ, բայց ղեկավարել երիտասարդների ձեռքով, երիտասարդները կարող է դրա հետ չհամաձայնվել, դրա համար մի տեսակը վախվխելով այդ բանը կանեն, և երկրորդը ամենակարևորը, հանրապետական կուսակցությունը ըստ էության ոչ թե կուսակցություն է բարիս դասական իմաստով, իսկ կուսակցությունը, գիտեք, համախոհների միությունը, որը հստակ քաղաքական ծրագրեր ունի և այդ ծրագրերը ուզում է իրականացնել իշխանության գլուխ անցնելով։ Այսօր հանրապետական կուսակցությունը հավաք է մարդկանց, որոնք լուծում են իրենց անձնական խնդիրները, բնականաբար պետության
երբեմն նայեմ մեկը մյուսի հաշվին, եւ բնականաբար գաղափարական հենք հանրապետական կուսակցություն չկա։ Այսինքն վաղը կուսակցությունը, եթե Աստված տա զրկվեց իշխանությունից, երրորդ օրը այդ կուսակցությունից կմնա 10 հոգի։ Այնպես ինչպես մի քանի անգամ արդեն եղել է, եւ ՀՀՇ-ի հետ եղավ, եւ գիտեք, ցանկացած կուսակցություն, որ քանի դեռ իշխանության գլուխեր կամ իշխանության մասեր կազմում, բոլորը վազում էին այդ կուսակցության անդամ էին դառնում, հենց որ կուսակցությունը դառնում էր, ասենք, ընդդիմություն, նույն կարկառուն դեմքերը կուսակցության օրնաց երկիրը, օրինակ, նախարարները մի օրվա մեջ 3 կուսակցություն էին փոխում, միայն թե պաշտոնի մնան։ Այդ նույն մարդիկն են այսօր իշխանության գլուխ։ Պարոն Մադեն, ձեր եզրակացությամբ այս 7 ամսվա ընթացքում է Կարապետյանը մնալու կառավարության ղեկավարի պաշտոնը։ Ես ավել չի մնա։ Ինչու հենց նա այդ դեպքում, արդյոք նա այն անձներ, որը պետք է գա 6-7 ամսով իշխի եւ նորից հեռանա։ Նախ իշխելը, չգիտեմ որքանով է նա եկել իշխելու, բայց նրանց պետք էր մի մարդ, որը գոնե արտակուստ կամ գոնե նկատելի օրենքեղտոտված չէ։ Իսկ հանրապետական կուսակցության շատ թե քիչ կարկառուն դեմքերը 99%-ով արդեն լավ մրոտված են։ Ես ցավով եմ դասում, որտեղ կուսակցությունը կարող է նորմալ կուսակցություն լինել եւ նորմալ երկիր ղեկավարել։ Եթե չվախենար ընդդիմությունից եւ չվախենար իշխանությունը կորցնելուց։ Հասկանում եք, իշխանությունը կորցնելու վախը հանրապետական կուսակցության մոտ, ինչպես նաեւ նրան նախորդող բոլոր կուսակցությունների մոտ, որոնք իշխանության մոտ են եղել, գերիշխողը կառավարելու ձգտումն է, կառավարելու ցանկությունը, ոչ թե երկիրը կարգավորելու, ոչ թե երկիրը խերքիպել, այլ իշխելու, կառավարելու եւ համապատասխանաբար հարստանալու։ Դրա համար բոլոր օլիգարխները ձգտում են հանրապետական կուսակցություն, որտեղ դրանով իսկ լուծում են իրենց սեփականության խնդիրները, ինչ որ ձեւով ապահովության խնդիրները, եւ պատահական մարդ վերնախավում հանրապետական կուսակցությունը։ Կան լուրեր, որ Սերժ Սարգսյանը, այսպես ասած, քարտ բլանշ է տվել Կարապետյանին, որպեսզի նա կարողանա իր կաբինետն իր ցանկությամբ ձևավորել։ Այսինքն նշանակի նախարարներ այն մարդկանց, որոնց որ ինքն է ցանկանում։ Հնարավոր է, որ մենք դրսից նոր անձին կունենանք, ովքեր որ ծանոթ չեն մեր հանրությանը։ Ձեր ասած ոչ այդքան մրոտ են։ Եթե Կարապետյանին իսկապես այդպիսի արտոնություն է տրվել, հնարավոր է, բայց ես չգիտեմ, թե ում պիտի բերել, կարող է բերել, բայց դա մի ուրիշ հարց է առաջանում, այն մարդիկ, որոնց նա դրսից է բերելու, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, թե ոչ։ Որտեվ օտար երկրի քաղաքացին իրավունք ունի երկրում նախարար լինելու։ Այսինքն շատ թե քիչ ծանոթ դեմքերը եսպես մի անգամ չեմ կարող ասել, թե ում կարող է Կարեն Կարապետյանը բերել։ Բնականաբար ավելի լավ է տեղեկատ այդ ամեն ինչին, բայց մի հանգամանք էլ կհասկանում եք, այդ դրսից բերվող մարդը գոնե ինչ-որ չափով ծանոթ պիտի լինի ներսի անցուդարձին։ Իսկ եթե ներսի անցուդարձին լավ մենեջերներ, ովքեր որ կկարողանան, մենք կգնենք այդ թագարդը, որն ընկավ Վրաստանի ժամանակին, որը միայն լավ մեկամ այսօր ընկել է Ուկրաինան, որ Վրաստանից այդ լավ մենեջերներին տարել է նախարար, ոստիկանապետ եւ այլն, իսկ նրանք ղեկավարելուց բացի ոչ մի բան չգիտեն։ Եվ միակ բանը, որ գիտեն ղեկավարելն է, որ միշտ նշանակություն չունի, թե ինչ են ղեկավարում, հասկանում եք։ Այսօր պաշտպանության նախարարություն, վաղը արդարադատության նախարարություն, մյուս օրը կրթության նախարարություն, բայց այդպես չի կարելի։ Մենք շատ ենք բնում խորհրդային միությունը, բայց խորհրդային միությունը մտ կադրերի պատրաստման իր բոլոր թերություններով հանդերձ կադրերի պատրաստման համակարգ կար։ Այսինքն մարդը, եթե մինչև բան արտադրամասի պետ էր լինելու, հետո պիտի դառնար գլխավոր ինժեներ, հետո պիտի նոր դառնար տնօրեն, միանգամից կոշկակարին չէին բերում մետաղամշակման գործարանի տնօրեն դնում։ Իսկ մենք հիմա համատարած նման բաներ ենք տեսնում։ Եթե ենթադրենք պետական համակարգի մասին, հասկանում եք, որտեղ մասնավորը այսպես թե այնպես գոնե իր փողի համար, իր փողը ափսոսալով, պետք է աշխատի ինչ-որ չափով նաման բան անել։ Չնայած այնտեղ էլ երբեմն հանդիպում դեպքեր, երբ մարդը ստիպված ինչ-որ մեկին բերում, միայն թե վրան չխոսեն, ասեն, թե չասեն, թե բարեկամ պիտի գործ չես տվել։
Պարմադեն, եթե ենթադրենք, որ իսկապես Կարապետյանն ունի այն արտոնությունը սեփական կաբինետ ձևավորելու իր ուզած մարդկանցով, արդյոք չի հակասի և պատի դեմ չի առնի հանրապետական կուսակցության հետ, չէ՞ որ ցանկանալ փոփոխություններ իրականացնել, անպայման կառնի, որովհետև որպեսի հանրապետական կուսակցությունը պատնեշ չդառնա այդ փոփոխություններին, այդ կադրերը պետք է հանրապետական կուսակցությունից լինեն, իսկ հանրապետական կուսակցության կադրերը մենք բոլորս գիտենք։ Այդ դեպքում չկա հնարավորություն սեփական ցանկությամբ ընտրելու նախարարներ։ Գիտեք ինչ, այսինքն հանրապետական չի տվել նման։ Հարսնացուն հյուսիսից ֆիլմը հիշում եք, «Якоնեշտ свое веское морское слово скажу, а дальше как она решит»։ Արտոնությունը կտան, բայց արտոնությունը կիրառելու հնարավորություն կտան արդյոք։ Այդ դեպքում ինչու Կարապետյանին ընտրեցին։ Ես եմ ասում, նորից եմ ասում, համեմատաբար քիչ է մրոտված։ Համ գուցե ինչ-որ տակը խաղեր կան, գորգի տակ, չգիտեմ։ Իսկ արդյոք Կարապետյանը կհամաձայներ 6-7 ամսվա համար կամ ոչ մրոտ լինելու համար։ Դե գիտեք ինչ, կարող է դառնալ իրենց խաղի մասը, դրան էլ պեսպան են խոստացել, որ համաձայն է բերել։ Բեռնաշուներ ասում, թե չկա մարդ, որին չկարելի կաշառել, ամեն ինչ կախված է կաշառքի չափից։ Անկեղծ ասած, չէի վստահի հանրապետական կուսակցության խոստումներին այն մասին, որ եթե ես լինեի Կարապետյանի տեղը, ես կկարողանամ կազմել իմ ուզած նախարարությունը, կառավարությունը, և այդ կառավարության գլուխ 6 ամիս հետո չեմ դադարել լինելուց։ Որտեվ տրամաբանությունը բացառում է, հասկանում եք։ Շատ լավ, Պարմադոյն, այս պահին մեզ մոտ լուրերի թողարկման ժամն է, լսենք այնուհետև վերադառնանք։ Ես միայն հիշեցնեմ մեր ռադիո լսողներին, նաև դիտողներին, որ այս հաղորդման երկրորդ հատվածը կարող են տեսնել այս աղման անմիջապես ներքևի հատվածում։